Ճանապարհաշինության և տրանսպորտային հանգույցների շինարարության ոլորտում այս տարի մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում կկառուցվեն 8 կետնյա անցումներ։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեյանը։ Ըստ նրա, դրանք մեծ պահանջարկ ունեն բնակչության կողմից և կկառուցվեն այն հատվածներում, որտեղ շատ է ուսանողների և դպրոցականների հոսքը։ Իսկ մայրաքաղաքում կանաչ տարածքների պահպանման և ընդլայնման նպատակով այս տարի ևս 20 կիլոմետր ռուկման ցանց կկառուցվի։ Կամո Արեյանի հավաստմամբ, ինչպես նախորդ տարի, այս տարի նույնպես մայրաքաղաքում կիրականացվեն լայնածավալ կանաչապատման և ծաղկապատման աշխատանքներ։ Նախատեսվում է 2013 թվականի ընթացքում իրականացնել ճանապարհների ասֆալտ-բետոնե ծածկի նորոգման աշխատանքներ։ Ասֆալտ-բետոնյա ծածկի նորոգման աշխատանքները ընդգրկում են իրենց մեջ ոչ միայն սոսկ ընթացիկ նորոգում, այլ հիմնանորոգում, ընթացիկ նորոգում, բարեկարգում, մայթեր, սալահատակներ, եզրաքարեր, այսինքն ճանապարհների ասֆալտ-բետոնյա ծածկի բարեկարգման աշխատանքները սոսկ ասֆալտ-բետոնյա ծածկի նորոգում չէ, այլ ընդհանուր այն կառուցվածքը, որ ունեն մեր փողոցները, ներառվել են նաև մայթերի բարեկարգում, ներառվել են նաև սալահատակ մայթերի վերականգնում, որոշակի հրապարակների վերանորոգում սալահատակի, ինչպես նաև եզրաքարերի փոխարինում և նորոգում։